Engine is MCU. Mama is MCU. Krishna is Harum. That's a man. Հրաչյան իրենց դասարանում սիրված է։ Շատ ընկերներ ունի, թեև ծնողները մինչև նրան դպրոց տանելը մտահոգ են եղել։ Կընդունեն արդյոք իրենց երեխային հասակակիցներն ու ուսուցիչները։ Այսօր տղան արդեն 15 տարեկան է, եւ դպրոցական առօրյան նրա համար սովորական է, այնպիսին, ինչպիսին բոլոր երեխաների համար է։ Ամենառավոտ նա դպրոց է գնում, ներկա լինում գրեթե բոլոր դասերին, իսկ առանձին զարգացնող ծրագրին մասնակցում է 1-2 առարկայի ժամահաշվին։ Այս երեք հատի մասին մենք նորից պիտի մտածենք, ոնց տեղավորենք, որ ճիշտ է։ Բայց այդքան է։ Քանի որ ուսումնական պրոցեսում ներառված է խաղի սկզբունքը, Հրաչյային դպրոցում դուր է գալիս ամեն ինչ։ Դեր ցածր դասարաններում իր նկատմամբ փոխհատարությունը նա սովորել է պատասխանել բարությամբ։ Դասարանի երեխաների գրիչները կոտրելու սովորություն է ունեցել, բայց երբ դասընկերները նրան շատ գրիչներ են նվիրել, Հրաչյանը այլևս նման բան չի արել։ Հիմա էլ դպրոցում նրա ամենից սիրելի խաղալիքը գրիչն է։ Երևանի թիվ 17 դպրոցի ներառական կրթության ծրագրում ընդգրկված է տարբեր խնդիրներ ունեցող 36 աշակերտ։ Տնօրենը վստահեցնում է, որ առանց այդ երեխաների դպրոցական իրենց ընտանիքը լիարժեք չէր լինի։ Պետք է ասել, որ ներառական կրթությունն արդեն ինքը հաստատվել է դպրոցում եւ բավականին ամուր հիմքերի վրա է։ Մեր սաները ստանում են մեր անբաժանելի մասն են։ Չկա այդ տարբերությունը։ Լինելով նոր տնորեն, ես միշտ մտածում եմ այդ խնդիրը նրանց ներառելու հասարակության դասարանի շրջանակներում, պատկերացեք, երեխաներն ավելի հանդուրժող են շատ անգամ, քան մենք մեծերս։ Նրանք այնքան իրար նկատմամբ հոգատար են, այնքան մեկը մյուսին գեղեցիկ են ընդունում եւ ընկալում այնպիսին, ինչպիսին կա։ Դպրոցում այդ խնդիրը չունենք, գոնե մեզ մոտ այդ խնդիրը չկա, եւ այս երեխաները նաեւ մեր խղճի չափն են, գիտեք, շատ հետաքրքիր է նրանց ներկայությունը դպրոցում, այդ զիջումը, մարդկային փոխհարաբերությունները, այդ բարության դասեր, նրանք կենթանի բարության դասեր են դպրոցում։ Ես ուրախ եմ, որ մեր դպրոցում այդքան հեշտ են այս երեխաները ինտեգրվել, նրանք մեր մասն են։ Նրանց ոչ մի խորտություն, ոչ մի անհանդուրժողականություն չկա, նրանք մեր երեխաներն են, նրանք մեր ամբողջ համակազմի մեջ են, մենք միասին թիմ ենք։ Հրաչյայի մայրը Արմինե Սահակյանը ստեղծել է մտավոր խնդիրներ ունեցող երեխաների, երիտասարդների ու նրանց ընտանիքների շահերի պաշտպանության կազմակերպություն։ Տիկին Արմինեի փորձն իրեն համոզել է, որ չլուծվող խնդիրներ չկան, պարզապես հնարավոր է հաղթահարել դրանք։ Հենց այդ կազմակերպության գրասենյակում մենք հանդիպեցինք Նարեկին, ով արդեն 15 տարեկան է և բավական լավ նկարում է։ Ես փոքրուց նկարել եմ մուլտֆիլմերի հերոսները։ Առաջին նկարը նկարել եմ Տոմ Ջերին, Սարդ Մարթը, հետո կատու մուկ դիտեմ սկսել նկարել, հետո արդեն ես արդեն 13 տարեկանից սկսել եմ ուրիշ տեղ հաճախել նկարել, ուրիշ դպրոց, հետո բայց արդեն սկսել եմ մասնագետի մոտ սովորել, մասնագետի մոտ ավելի շատ բաներ եմ սովորել, քան ստեղ մնացած տեղերում։ Հիմա ինչպես որ տեսնում եք այս նկարները, դրանք իմ դասատուի արդյունքով է, որ ես հիմա կարողանում եմ ինքնուրույն նկարել։ Նարեկը նույնպես հաղթահարել է կյանքում դժվար լուծելի թվացող խնդիրներ, կրթվել ներառական ծրագրով ու այժմ պատրաստվում է դառնալ պրոֆեսիոնալ նկարիչ։ Իսկ թե որքանով է դա հնարավոր, դժվար չէ կռահել փոքրիկ գրասենյակում բացված առաջին ցուցահանդեսը դիտելով։ Նարեկի նկարներում ամենից լավ ստացվում է գիշերային տեսարանները, հիմա սովորում է դիմանկար անել։ Լիլիթ Մանուկյան, Վարազդատ Եղեզարյան, Երկիրն այսօր։